Մենք շարունակենք հորիզոնի հատուկ թողարկումը, դուք դիտում եք ինֆոլաբը եւ ես ուզում եմ ասել եւ հիշեցնել բոլորի, թե ինչ շարժում է տեղի ունենում Հայաստանում, Հայաստանում այս օրերի ընթացքում լույսի եւ հույսի շարժում է տեղի ունենում Բագրատ Սրբազանի օրհնությամբ շնորհիվ ճանապար էին ընկել մեր հայրենակիցները Տավուշից դեպի Երևան, Երևանում տեղի ունեցավ ցույց, ցույցի ընթացքում տվեցին 1 ժամ Նիկոլ Փաշինյանին, որպեսզի նա կարողանա համերաշխ տարբերակով հանձնել իր ղեկավարությունը, բայց ինչպես տեսնում ենք, մանբան տեղի չունեցավ եւ պայքարը շարունակվելու է։ Եվ այդ պայքարը բերում է նրան, որ տարբեր վայրերում հայերը, երիտասարդները ստիպված են լինում ստեղծել ինչ-որ միավորներ, որպեսզի կարողանան պայքարել։ Այդպիսի նորաստեղծ միավորի մասին մենք զրուցելու ենք իմ հյուրի հետ, եւ իմ հյուրի անունն է Դավիթ Մկրտչյան։ Բարի օր։ Բարև քանաչ։ Շատ ուրախ եմ, որ դուք այսօր այստեղ եք, դուք այն սրտացավ հայերից եք, ովքեր փորձում են պայքար մղել այս սիստեմի դեմ, եւ գտնվելով Հայաստանից հեռու, դուք միևնույն է ցավում եք հայաստանյան ցավով, ապրում եք այնտեղի վերքերով եւ փորձում եք օգնանց լինել ինչ որ կերպ։ Եթե կարելի է մի փոքր կներկայացնենք, թե ինչ կազմակերպություն եք դուք ստեղծել եւ որն է ձեր գործառույթը։ Ուրեմն մի քիչ հերվից գամ, հա, կազմակերպությունը որպես այդպեսին դեռ չկար, մինչև տղաների բռնվելը։ Քաղբանտարկյալների մասին է խոսքը։ Ուրեմն իրանք ունեն մեծ լսարան, ոնց որ արդեն տեղյակ եք, գիտեք, ու իրանք բռնվելուց հետո, իրանք ձերբակալվելուց հետո Նարեկի ու Վազգենի իմնեմնի։ Ես ուզում եմ, որ մենք շեշտենք, որովհետև հեռուստադի տողը, այո, իմնեմնի երիտասարդների մասին են Արեք Սամսոնյան եւ Վազգեն Սաղաթելյան։ Սաղաթելյան, այո։ Ու պարզվեց, իրանք էստեղ բավականին մեծ լսարան ունեն։ Լսարան ունեն, բացի լսարանը, համել ուզում մարդիկ կան, որ ուզում են ինչ-որ շոշափելի, ինչ-որ մի բան արած լինեն, աջակցություն որպես։ Ու կարացանք ոնց որ գտնենք այդ մարդկանց, կապնվեցին անտիֆեյքի հետ, խմբագրության հետ, իրանք կապ հաստատեցին իմ հետ։ Մի խոսքով հեշտ ստացվեց իրանց այդ կապը, ու առաջին մի շաբաթվա ընթացքում կարծեմ 20-ից ավել մարդ միանգամից անթամագրվեց։ Ոչ թե անթամագրվեց, այլ հավաքվեցինք, հասկանանք ինչ ենք անում, էլի ինչ-որ մի ձևով կարանք բանանք։ Ու այդ 20-ը դարավ 30, արդեն մի ամիսը դեռ չլրացած մոտավորապես 60-ին մոտ մարդ կար, ոնց հետ այդ անմիջական շփումների մեջ էինք արդեն։ Այսօր արդեն 60-ը հատում են այդ մարդիկ, որոնց այդ կոնկրետ ամենօրյա շփում կա, գրուպ չաթեր կան, մի խոսքով, ու երեկվա ակցիային էլ բոլորը մասնակցում էին։ Ես ուզում եի ասել, որ երեք դուք բավականին ակտիվ եք, եւ ես նկատեցի, որ բոլորիդ շապիկներին կային ոչ միայն Նարեկը եւ Վազգենը, այլ բոլոր քաղբանտարկյալներն էին։ Հա։ Այսինքն դուք չեք կենտրոնացել կոնկրետ երկու անձի վրա, դուք ընդհանուր պայքարում եք այդ երևույթի դեմ։ Դե բնականաբար չէ, որտեվ հիմնականում երևի Բագրատ Սրբազանի նկարներ մայքաների վրա, բայց շատ էին նաեւ Աշոտյանինը, Մամիկոնի նկարներ նաեւ, Մալյան Նարեկինը, Նարեկինը Սամսոնյան, մի խոսքով բոլորինը։ Հա։ Դուք ինչ եք կարծում, օրինակ քաղբանտարկյալները այս պահին գտնվում են այդ տարածքում եւ յուրաքանչյուր անգամ, երբ նրանց բռնում էին եւ տանում էին, մենք տեսնում էինք անիրավական գործողություններ ոստիկանության կողմից։ Այսինքն այդ գործողությունները չպետք է կատարվեին նման անձանց նկատմամբ, հատկապես որ նրանք բոլորը միշտ պատրաստ են եղել համագործակցելու։ Այսինքն չի եղել նրանց կողմից ինչ-որ մի բան, որ հակառակ լինի ոստիկանության ցանկություններին։ Նրանք պատրաստ են եղել ինքնակամ գնալու ոստիկանություն, ինքնակամ մոտենալու եւ զրուցելու հետները։ Ինչի հենց նման կերպով էին վարվում իրենց հետ, ինչու էին փռում ասֆալտին, այդպես բերման ենթարկում նվաստացնող ինչ-որ ձևերով, ձեր կարծիքով։ Դե հիմա տեսեք ոնց է, օրինակ պատկերացնում եք Աշոտյանին զանգեն, ասեն, որ քեզ հրավիրում են քեզ գործով, ու Աշոտյանը չգնա, կամ Նարեկին ինչ-որ ծանոթագիր ուղարկեն, Սամսոնյան Նարեկին չգնա, նույնը Մալյան Նարեկի մասին։ Բայց իրենք բոլորը գնացել են միշտ, երբևէ չեն խուսափել։ Երբեք չեն խուսափել։ Հիմա այս ամենի ինչի մասին, որովհետև բավարարում են Նիկոլ Փաշինյան ինչ-որ սենց հիվանդագին ցանկությունները,
անձնական ինչ-որ հասած մաներ։ Անձնական ինչ-որ վերջ խնդիր լինելու, մանավանդ որ կոնկրետ Աշոտյանը, ասենք, անհասկանալի պատճառներով Մամիկոն Ասլանյանը ասում է բոլորը զուտ նրա համար, որ իրանց Մամիկոն Ասլանյանը զուտ նրա համար, որ որտեվ իրանցից լավն է, ժողովրդի իրան ավելի շատ է վստահել, քան իրանց, կամ Նարեկի Սամսոնյանը Նարեկի պատճառը մի քիչ ավելի աննկատ մնաց, ինչի համար են իրան տարը։ Այո, անհասկանալի էր ընդհանրապես ինչ է տեղի ունեցել։ Վերջին շրջանում խոսում է բացառապես տեխնոլոգիաների մասին, իշխանապողության տեխնոլոգիաների մասին, որոնք իր համար, մեկը Նիկոլ Փաշինյանի համար, շատ ընկալելի են։ Ու ինքը հասկանում է, որ այս տեխնոլոգիաները աշխատող են։ Մենք հիմա Սամսոնյան Նարեկի մասին ենք խոսում, չէ՞։ Մալյան Նարեկը ուղղակի ստատուսի համար է այնտեղ, ուղղակի ստատուս գրելու համար, մի բան, որ իրանք դրանով զբաղվել են, դրանով եկել են իշխանության։ Ու ասենք, եթե մի քիչ գնանք, փորփրենք, այնտեղ բռնություն էլ կտեսնենք, ատելություն էլ կտեսնենք, ամեն ինչ էլ կտենանք։ Բայց Նարեկը կոնկրետ Սամսոնյան ինչի՞ց էր խոսում, տեխնոլոգիաներից, ու շատ դետալացված էր այդ ամեն ինչի մասին, շատ ընկալելի էր, ու պոդքասթի, ասենք, դիտումներն ու տարածվածությունը արդեն, տարածելիությունը արդեն վկայում էր դրա մասին, որ տղերքը թափ են ավակում, իրանք մարդկանց մոտ ընկալելի են, վստահություն են ձեռք բերում մարդկանց, իրանք հետաքրքրվում են, այսինքն բացի այն, որ իրանք համել սիրված են, համել իրա այդ բովանդակային այդ ներկայացրած ամեն ինչը զուտ տեխնոլոգիաների մենակ մասով, շատ ինքը գործում է, կաշխատի մի խոսքով, ու իրա համար ընկալելի է եղել հենց Նիկոլի համար, որովհետև քաչ ծանոթ է այդ ամենին, որտեղ ինքը շատ փայլուն տիրապետում է նույն տեխնոլոգիաները, որտեղ հենց ինքը տեխնոլոգիաներով էլ եկավ, դրա համար այսօր ունենք արդեն ամիսուկեսից ավել գտնվող քաղվանտարկյալ, որ արդեն անազատության մեջ է, եւ ոչ մի ընթացք չի տրվում, չէ՞, որպեսզի ինչ որ լուծումներ լինեն այդ ամենին, դրա համար ոնց որ արդեն հավաքվում ենք, ուզում ենք հասկանանք ինչ կարելի անել, մարդիկ իրոք պատրաստ են, մարդիկ ուզում են ինչ-որ մի բան արած լինեն, կոնկրետ ստեղի այն մարդկանց մասին եմ ասում, որոնց հետ շփվում եմ, իրանք ուզում են մի բան արած լինեն։ Գիտեք, ես առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում ձեզ հայտնել, որովհետև օրինակ եթե Աշոտյանը իմ ընկերն է, Նարեկներն են իմ ընկերը, ճանաչում եմ Վազգենին, ապա Մամիկոնի մասին, չգիտես ինչու, շատ քիչ եմ բարձրաձայնում։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել, որ դուք ոչ մեկին չեք առանձնացնում, չեք զատում և բոլորի խնդիրը միասին բարձրաձայնում եք և ուզում եք լուծում տված լինել, որովհետև հասարակական նաև այդ ալիքը, որը բարձրանում է, որ մարդիկ չմոռանան, մենք հասկացել ենք, որ շատ կարճ է իրենց հիշողությունը, ոչ մի բան չեն հիշում, ընդգնում են, ինչ-որ մի նոր իրադարձություն լինում է հենց այդ տեխնոլոգիաներով, միշտ հենց ինչ-որ լուրջ բան պետք է լինի, Նիկոլը ինչ-որ մի բան չէ, ինչ-որ մեկ էլ անհասկանալի ինչ-որ պատմություն հայտնում է, հենց այդ նույն օրվա եղած բանը չեն հիշում այլևս, և նույն ձևի մոռանում են քաղաքանտարկյալներին, մոռանում են, որ այդ մարդիկ կան, և այդ խնդիրը մի տեսակ քնեցնում են։ Շնորհակալություն, որ դուք փորձում եք ազդեցություն գործել, թեկուզ այս տարբերակով ես վստահ եմ, որ ինչ-որ մի բանի կհասնեք։ Իրականում կար մի հատ ցած տարածված կարծիք, ու ինձ թվում է արդեն երեկվա հանրահավաքն էլ մի քիչ հակառակ եկավ ապացուցելու, որ ստեղ ժողովուրդը, ստեղի հայությունը մի քիչ անհաղորդ է այդ ամբողջ այդ իրադարձությունների ինչ տեղի անում Հայաստանում, բայց փորձվում է, չէ, ու ես դրանում համոզվում եմ, ոնց որ ես վերջի ամիս, ամիս ու կեսը, որ սենց տղերքը, աղջիկները, ոնց որ սենց անընդհատ ինչ-որ մի բան ուզում են, էլի արած լինեն, ինչ-որ մի ձևով ուզում են, չգիտեմ, ներգրավված լինեն, ու ինձ թվում է, ոնց որ թե մի բան կփոխվի։ Ես երեկ անկեղծ ասած առաջին անգամ տեսա, որ այդ չափ շատ լինեին մարդիկ, և դա հաշվի առնելով, որ բավականին արագ ժամանակահատվածում համարյա չէր լուսաբանվել այդ հանդիպման մասին, շատերը գալիս բողոքում էին, ասում էին չենք իմացել, հետո զանգեր էին լինում, մարդիկ ասում էին տեղյակ չենք եղել, այսինքն տենց մեծ հանրայնություն չի եղել հայտարարված, որ մարդիկ շատ ավելի լինեին, բայց այնուամենայնիվ բավականաչափ մարդ կար այնտեղ, և դա հաճելի էր, նշանակում է, որ նորից մարդիկ հավատացին։ Ձեր կարծիքով այս պահի դրությամբ այն մարդիկ, ովքեր տեսել են այդ տեխնոլոգիաները, Նարեկի շնորհիվ նաև լսել են ինչպես է դա աշխատում իրենց վրա,
ինչը բերեց իրենց դեպի նա, որ իրենք հավատացին։ Հավատացին կրկին եւ փորձում են իրենց ուժը, իրենց վերջին, չգիտեմ, ճիքը գործադրեն եւ փրկեն մեր հայրենիքից այն, ինչ որ մնացել է։ Գիտեք, ամենաշատը հանրային պահանջ կա այս պահին արդեն սրանցից ազատվելու։ Սրանք ես չեմ ուզում այն բարերով, ինչ որ մտածում եմ իրանց մասին արտահայտվում զուտ եթերի, բայց իրանք էլ չեն կարող մնալ, իրանք ամեն ինչն են վնասում, իրանք մարդկանց արժանապատվությունը վնասեցին կամ վերացրեցին կամ փորձում են վերջնական վերացնեն։ Երեկ ինձ բռնեցի են մտքի վրա, որ ինքը չագուչով եկել էր, չէ՞, քարոզարշավ էր անում։ Բանտիկով։ Բանտիկով։ Ու ասում կարողա այդ չագուչը ինքը վերջում ասի, հա բայց ժողովուրդ ջան, ես չագուչը բերել էի, որ ես մեր դագաղի վերջին մեխը մխելու համար է։ Ինչ որ սիբանի վրա ինձ բռնացեցի, ինքը հա ընդունակ է ինքը։ Բայց ասում ժողովուրդը իրոք չի սիրում իրան, իրոք չի սիրում ու ինքը ամեն ինչ անում է դրա համար, ինքն է առաջի դրա հեղինակ։ Բայց տես ինքը նաև բավականին ազնիվ է, օրինակ Տավուշի հետ կապված ասում է, օրինակ որ հանձնենք, մենք կարող ենք մի 7-որ չունենանք պատերազմ, բայց կարող է հետո ունենանք պատերազմ, բայց կարող է չունենանք, այսինքն ինքը միշտ իրան տեղ է թողում, որ վաղը ինչ որ մի բան ասեն, ինքը ասի, բայց ես ասել եմ ձեզ։ Դե ի՞նչ ասենք։ Դե ժողովուրդը պետք է հասկանա, որ ինքը իրան արդեն նորմալ չի հավատալը կամ գոնե լսելը։ Ասենք դրա մասին վկայումա իր այս վերջի ասուլիսները, որ առաջ եթե հենց այդ պահին 20,000 մարդ լայվ նայում էր, հիմա 3 ժամ անցնում է 27 views, 27 դիտում չկա դեռ։ Բացի դա, իր խոսքերից ելնելով, երեկվա մեր երթին, չգիտեմ, քանի հազար էինք այնտեղ, այդքան 1000 KGB-ի շպիոններ էին, ագենտներ էին գայլում։ Նորմալ է։ Ըստ իրա։ Չէ, ինձ թվում է այս մեկը պետք է հաջողեն, որովհետև դրա անհրաժեշտությունը իրաց զգում են մարդիկ։ Ու հեսա լուսը բացվի Հայաստանում, տենանք ինչ կլինի։ Բայց սրբազանին երևի չէ, անխոս սիրում են մարդիկ, հավատում են, վստահում են, ինքն էլ իրոք տիրապետում է իրավիճակին, հուսանք կկարանա մի բան անի։ Դե սրբազանը տարիներ շարունակ եղել է Տավուշցիների կողքին, սահմանի եզրին, պատերազմում բոլոր թեժ կետերում այդ ընթացքում, եւ շատ ու շատ մարդիկ, ովքեր բնակվում են այդտեղ, իրապես վստահություն են հայտնում։ Եվ այդ սրտացավությունը նաև այդ մարդկանց կորուստների նկատմամբ մարդիկ տեսնում են եւ անկեղծությանը հավատում են։ Մեզ արդեն այնքան են խփել, որ կարծում եմ կարելի է տարանջատել, հուսամ, որ կարող ենք տարանջատել սուտը ճշտից։ Ուհ։ Եվ լույսը խավարից նաև։ Արդեն ոնց որ ինքն ասում, հա, ու ինչքան արդեն մի շաբաթից ավելա, 10 օրից ավելա փորձում են ինչ որ ձև գտնեն վարկաբեկելու, չէ՞։ Այո, անընդհատ դեռովս փարքաստու չի ստացվել։ Ու մինչև այս պահը գնում է այդ process-ը վարկաբեկելու, բայց զգում ենք, որ ոչ մեկ չի իրան լուրջ ընդունում, ասում են, սա սարկած է, իրանք փորձում են վարկաբեկել, այդ է դրա հիմքում, ու փարքաստու որ հենց տենց է։ Դրա համար հուսանք ես մեկը իր դրական արդյունքը կունենա, մնում է ոստիկանները մի քիչ ավելի մարդկային լինեն, ավելի բարոյական ինչ որ քայլեր ցույց տան, որի մասին մի քիչ այդքան էլ տենց արժեքները պետք է ճիշտ լինեն իրենց, մարդկային, բարոյական։ Որ արժեքի մասին է խոսքը, ոստիկանության։ Այո, ոստիկանության աշխատողների։ Դե այդ լավատեսությունը մի տեսակ արդեն բան է դառել, ինքնախապայության պես մի բան է դառել։ Բայց ձեր կարծիքով այդ ոստիկանը հավատում է, որ եթե ադրբեջանցին գա մեր երկրից ռեպարացիա պահանջի, այսինքն գումարային ինչ որ փոխհատուցումներ, որը պետք է այդ պետության ապրողները տան, կամ ադրբեջանցիները գան սկսեն ապրել Հայաստանում, ինքը ավելի լավ է ապրելու։ Երևի, չգիտեմ, իրանք ավելի շատ հայերին չեն սիրում, ոչ թե ադրբեջանցիկից վախում են կամ ինչ, բայց գիտեք ինչ եմ հիշում, ուրեմն երբ որ բանակում ծառայում էի, իդեպ Տավուշում եմ ծառայել տարի ու կես, մի հատ մեզանից մի պրիզիվ ցած, մի զոր 6 ամիս հետո բերեցին մի հատ մեկին, անունը չասեմ, հա,
բավականին խելացի տղեր, մեզանից տարիքով առնվազն 3 կամ 4 տարի մեծ էր, որտեղ ավարտ իրավաբանական ավարտել նորեկել էր, բավականին կարդացած, բավականին կիրթ տղեր, ու սկսեց իր ապագան ինձ անհանգստացնել մի բա, որտեղ շատ հաղթանդամ, շատ խելացի, շատ կարդացած, բայց ահա որ խեղճ։ Հիմա ինչ որ մի դրվագով կարամ նկարագրեմ իր խեղճությունը։ Հիմա կասեմ ինչի համար եմ, էլի իր մասին հիշում։ Իրան գիշերը կարային ժամը 3-ին, ինչ որ մեկը քնից հաներ, ասեր գնա ջուր բեր, որ ես թրաշվեմ աղբյուրից։ Ու ինքը տրտանջալով վերկանով գնար բերեր, ու էլի պարկեր քնելու։ Ինձ չգիտեմ, ես մի քանի անգամ իրան փորձեցի, ասացի, այդքան խեղճ պետք չի լինել, որտեվ իր հետ շատ էի զրուցում, էլի, ինքը, ասենք, չգիտեմ, Դեկարտից էր մեջբերումներ անում, լավ հիշում եմ, ինքը տպավորվել է որպես մարդ, էլի, իմ մոտ, չգիտեմ, ինչ-որ պատմում էր Էթելվոյնիչի մասին, իր կարդացած բանի, ասենք, ահագին, մի խոսքով շատ բան չանեմ, ու անցնում է տարիներ, դիմադրության շարժման ընթացքում, հերթական բախման ընթացքում, որ ես ընդեղ էի, ես իրան տեսա այդ սև վերադավորների այդ համազգեստով, մի հատ շատ բարալիկ, ինչ-որ ջահել աղջկա, այնքան ճանասիրաբար էր ջարդում, ջարդում ներողություն, քաշքշում, տանում էին, նստացնում էր այդ գազելը, որ տանեին։ Հիմա ես փորձեցի իրան հայացքը որսամ էլի, որտես ես քեզ տեսնում եմ, ես ինչ ես անում, ու ինքը տեսավ առանձնապես ոչ մի բան չեղավ իր հայացքի մեջ կարա։ Բայց դա չի նշանակում, որ մենք ենք ստեղծել մեր դևերին, այսինքն այն տղաները, որոնք իրեն ճնշում էին, որոնք իրենց թույլ էին տալիս նման կերպ վարվելով, այդ չարությունը մեջը սերմանել են, ու այդ չարությունը հետ է եկել, ոնց էլ, որ ասում են հիմա Նիկոլը տենցա, որովհետև ինքը մանկություն չի ունեցել, նման մի բան չի։ Կարա լինի, կարա լինի նաև այդ, ուղղակի ուզում ասեմ, ինչ եմ ուզում ասեմ սանը, որ ինքը այդ աղջկան չէր վնաս տալի կամ ձերբակալում, այդ ինքը գիշերը իրանը ջրի ուղարկողին էր բանանում։ Իրա մեջ կուտակված է չարությունը էտա։ Որ մանգանք տենց տղերքը քիչ չեն այդ համակարգում, տենց խեղված ինչ-որ անցյալ կան բան ունեցողները, արժե համակարգի կարողները քիչ չեն լնելու այդ, ու նորմալներն է կլնեն բնականաբար, բայց քիչ չեն լնելու այդ անցյալ ունեցող կամ ինչ-որ սենց այդ դաժանություն, առանձնակի դաժանություն կամ դաժանության հասած մարդիկ, քիչ չեն լինում։ Մենակ դա չէ, հիմա օրինակ հայ տղամարդու մոտ ընդհանրապես արժե համակարգը խախտվել է մի տեսակ, եւ ամենապրիմիտիվ տարական բաներում մենք դա կարող ենք տեսնել, թեկուզ զրույցի ընթացքում, արտահայտությունների ընթացքում, այն ինչ որ մենք երբևէ չենք տեսել, կանանց ներկայությամբ, համացանցում, այսինքն որտեղ անգամ երեխաներ կան, այդ ամեն ինչն է մի տեսակ այդպես փչացել, որակազրկվել, նաև տղամարդու կերպարը, նաև այն անձի կերպարը, որը ոստիկան է, որը մենք այլևս չենք հավատում անգամ մեր զորքերի ներկայացուցիչներին, այսինքն ղեկավար կազմին, մենք անգամ չենք հավատում, որ իրենք կարող են ազնիվ գտնվել և օգնել իրենց ժողովրդին այս պահի դերությամբ, ինչ կարող ենք մենք անենք, որպեսի վերադարձնենք ճիշտ մարդկային արժեքները։ Բայց մենք ունենք այդ արժեքները։ Մենք ունենք, մենք միշտ ունեցել ենք, բայց 18 թվականից ընդամենը 6 տարի պետք է կա, որպեսի այդ ամեն ինչը քանդվի։ Ստացվեց իրանց մոտ։ Ո՞նց անենք, հետ բերենք։ Ինձ թվում է, եթե իրանք գնացին միանգամից այն մարդիկ, որոնք այդ արժեհամակարգի ներկայացուցիչներն էին, կրողներն էին, դրանք տարածող քարոզողներն էին, էլի նույն մարդկանց օգնությամբ կարանք այդ անենք։ Վերաբերվում է այդ գեներալիտետին, ոչ բոլորին բնականաբար, բայց… Իսկ այդ սանձարձակված անձնավորությունները, թե կանայք, թե տղամարդիկ, ձեր կարծիքով կհավաքվեն, կամաչեն իրենք իրենցից… Որովհետև գոյությունն է բլեյմինգ, ոնց էր կոչվում, հա… Մեղադրանքի… Բլեյմինգ շեյմինգ, հա… Ամաչեցնեն, մեղադրել… Ու դրա միջոցով, կամ իրանք ուղղակի հետ կքաշվեն, իրանք սիրուն հետ կքաշվեն, իրանք կհասկանան, որ իրանք արդեն այս հասարակության մեջ տեղ չունեն, որտև իրանք մի պահ էր, որ հաղթեցին,
հետո իրանք էլի պարտվեցին։ Որտեվ ինչ է նշանակում քֆուր տվող կին, ուսանք սա խարի, անիծող կին, թքող կին, ինչ է նշանակում։ Թքող, պետական այր։ Դե հա, այդ արդեն ուրիշ թեմա է այդի խոսքը։ Պետական այր։ Ինչ է, այդ ամեն ինչ ինչ է նշանակում։ Մարդիկ ասենք, կին հա, մտնում է քֆուր ա տալիս, ինձ էլ են տվել։ Կանայք։ Կին, այո։ Ասենք, մի բան, որ երբեք չի եղել մինչև այդ։ Եվ այդ կինը պետք է երեխա դասիարակի ապագա։ Այն օրը տղաներից մեկն էր ցույց տալիս, որ ինչ-որ կոմենտ ա գրել, իրան անձնականով մտել ու անձամբ ցույց էր տալիս այդ կինը, ասում լավ, այս կնիկը որտեղից ա լսել այս քֆուրները։ Եթե հար ամենաշատ ինձ այդ հարցը հետաքրքրեց, ինքը որտեղից ա լսել։ Իրանք կան, իրականում իրանք կան ու իրանք իրոք կան հետանան, երբ որ հետ գա այն արժեքները, որոնք մինչև է եղել են։ Դա հեչ կապ չունի նախկինների հետ, դա ուղղակի արժեքները, որ պետք է կար ու հիմա չկա։ Պետք է վերականգնել։ Պետք է վերականգնել։ Ու ինձ թվում է շատ ավելի հեշտ կլինի դրա վերականգնելը, որտեվ իրանք մցրեցին այդ քֆուրը, անեծքը, այդ բառապաշարը։ Ես այն ժամանակ մի հոգի եմ իմացել դաշտում Facebook-ով կամ չգիտեմ սոցիալական հարթակներում քֆուր գրող հիմիկվա ազգային ժողովի պատգամավորներից է։ Ինչ էր ճոճող, նավակ ճոճողը։ Ինքն էր միշտ, ես չէ, անկեղծ, ես մենակ իրան եմ իմացել, քֆուր տվող, քֆուր գրող։ Էլքին, հա, մի հատ է կին եմ իմացել, դե ինքը հիմա չկա ասպարեզում, անունը չեմ տա։ Դե կարևոր չի, բայց հիմա դա համատարած բնույթ է գրում եւ դրա դեմ պետք է պայքարել։ Ես գիտեք, այսօր շատ բավականին շատ մարդկանց եմ հանդիպել, շատերի հետ եմ զրուցել, այսօր անդրադարձել ենք շատ տարբեր թեմաների, նաեւ մեծ հայրենական պատերազմի մեր հաղթանակին, որովհետեւ մեր մեծերը, մեր պապերը մասնակից են եղել եւ դա մեր պատմության մասնիկն է, ինչը մենք չենք կարող մոռանալ։ Շուշիի ազատագրումը, որը իրավունք չունենք մոռանալ։ Բայց այսօր ոչ մի բան չխոսվեց իրանց կողմից դրա մասին։ Հյուրերի կողմից։ Չէ, իհարկե։ Մենք խոսել ենք, բայց իրենք սպանեցին նաև դա։ Մենք խոսում ենք մարդկային կուլտուրայի մասին, բայց մեր արժեքներն են ընդհանուր առմամբ վերացնում։ Մենք այսօր ողջ օրվա ընթացքում խոսել ենք այդ ամենի մասին, խոսել ենք նաև քաղբանտարկյալների մասին, բայց ես այնքան շնորհակալ եմ, որ դուք այսօր կոնկրետ անդրադարձ կատարեցիք հենց իրենց, որովհետև հենց անհատներն են, որ կարող են ինչ-որ մի բան փոխել, եւ այդ անհատներին չի կարելի թողնել, որպեսզի այս մեխանիզմը, որը աշխատում է ճիշտ ապագայի դեմ, աշխատի նաեւ այդ մարդկանց վրա։ Իրենք պետք է կարողանան գործունեություն ծավալել, պետք է կարողանան լույս սփռել, պետք է կարողանան ինֆորմացիա տարածել եւ հասանելի ինֆորմացիա, որովհետև նույն Նարեկը, որը հասանելի լեզվով էր բացատրում հանրությանը, այսօր չի կարող ոչինչ բացատրի, հատկապես այս ծանր իրավիճակում։ Նույն Աշոտյանը, որ ստիպված էր արդեն քաղաքական լեզվից փոխել սովորական, հա, առօրյա լեզվով քաղաքացիներին բացատրել այն բոլոր վտանգները, որ կային, Նարեկը, Մալյան, Վազգենը, Մամիկոնը, շատ շնորհակալություն, որ դուք իրանց մասին խոսում եք, չեք մոռանում եւ ինչ որ գործունեություն եք ծավալում։ Ես վստահ եմ, որ կան երիտասարդներ, ովքեր կապ կուզենան հաստատել ձեզ հետ։ Ինչպես նրանք կարող են միանալ, եթե իրենք գաղափարակից են, եթե իրենք համախոհ են, եթե իրենք իրենց աջակցությունն են ուզում հայտնել ձեզ, որովհետեւ ես որքան հասկանում եմ, միայն այդ գործունեությամբ չի եզրափակվում ձեր գաղափարախոսությունը, դուք ընդհանուր հայանպաստ, հայրենապահպան գործունեությամբ եք ուզում զբաղվել, ո՞նց ձեզ գտնեն, ո՞նց միանան։ Գիտեք, ճիշտ եք ասում, որովհետև ճիշտ է ցավալիորեն, բայց Նարեկի ու Վազգենին կալանավորում ոնց որ թրիգեր հանդիսացավ էլ ես ս ամբողջս հավաքի։ Ես կարող եմ կոնտակտներ փոխանցել, որ իրանք կարող են կապնվել մեր հետ, կարող են կապնվել անտիֆեյքի խմբագրության հետ։ Մենք որտեվ անընդհատ բարբերաբար շփման մեջ ենք, կապի մեջ ենք ու նաև հիմա դուք ներքևում կարող եք տեսնել հեռախոսահամարը, որով կարող եք զանգահարել, զանգահարեք այդ հեռախոսահամարով եւ ձեզ կպատասխանեմ եւ դուք արդեն կստանաք ձեր հուզող հարցերի պատասխանները։
Կա ինչ-որ բան, որ կուզայի ավելացնել։ Չէ, կուզայի ավելյալ Սրբազանի առաջնորդած այս մեծ գործին հաջողություն մաղթել, ուզում եմ ասեմ, որ հավատում ենք, իրոք շատ-շատ ենք հավատում, որ ինքը կարա ինչ-որ մի բանով պսակվի հաջողությամբ, ու քաղման տարկյալներին, Աշոտյանին, Սամսոնյանին, Սաղաթելյանին, Մամիկոնին, Մալյանին, բոլորին անհապաղ ազատություն, որտեղ իրանցից շատ բանա կախված, ոնց որ ամեն մի հայ քաղաքացուց, երևի այդքանը։ Շատ շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, սիրով։ Մնացեք մեզ հետ, մենք շարունակում ենք մեր եթերը։